Աշխատողի պահանջով չվճարվող արձակուրդը տրամադրվում է առաջին հղիության և ծննդաբերության արձակուրդում գտնվող, ինչպես նաև մինչև 1 տարեկան երեխային խնամելու համար արձակուրդում գտնվող կնոջ ամուսնուն։ Այդ արձակուրդի ընդհանուր տևողությունը չի կարող գերազանցել 2 ամիսը։ Երկրորդ՝ հաշմանդամ աշխատողին կամ ընտանիքի հիվանդ անդամին խնամող աշխատողին բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 օր տարվա ընթացքում։ Երրորդ՝ ամուսնության համար 3 աշխատանքային օր, 4-րդ՝ ընտանիքի մահացած անդամի թաղման դեպքում ոչ պակաս 3 օրից։ Կոլեկտիվ պայմանագրով կարող են սահմանվել չվճարվող արձակուրդի այլ պատճառներ։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրերով կամ կողմերի համաձայնությամբ նախատեսված դեպքերում աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 60 օր տևողությամբ։ Քաղաքացիական, ինչպես նաև օրենքով սահմանված այլ պետական հատուկ ծառայությունների և տեղական ինքնակառավարման մարմինների ծառայողներին 1 տարվա ընթացքում կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ ոչ ավելի քան 30 օր։